Onik Viktorici Azadum. Himkere vorna. Սահմանադրությունը սահմանում Զևորական զարգացման մասին օրենքը զարգանում է, որ վարչապետը, ով իրավունք ունի նշանակի պաշտոնի, նա էլ իրավունք ունի ազատելու։ Շատ իրավաբաններ ասում են ազատելու իրավունք չունի։ Ոչ, այդպես չի։ Վարչապետը իրավունք ունի ազատելու։ Հարցը առաջանում, հիմքերը ինչն ազատում։ Եթե Օնիկ Վիկտորիչը հանցագործը, քրեակագործը հարցրեցեք, եթե Օնիկ Վիկտորիչը վատ աշխատում, ապա ապացուցեցեք։ Եթե Օնիկ Վիկտորիչը արած է քաղաքական հայտարարություն է, ապա քրական գործ հարուցեք դրա վերաբերյալ։ Այս բոլորը չեք կատարում եւ իրեն հանում եք պաշտոնից։ Ավելին ասեմ, կարգապահական Օնիկ Վիկտորիչին նաեւ կարող է հանել կարգապահական կառնակի պահանջների համաձայն։ Եվ որպեսզի Օնիկ Վիկտորիչին հանել որպես կարգապահական դուրս պաշտոնից, դի ծառայական քննություն հասկացվի։ Չի հասկացվել այդ ծառայական քննությունը։ Պետք է մարդուն ասես, որ դու ինչի համար ես մեղավոր։ Ես գիտեմ, որ ինքը ասպանը չգիտի ինքի ինչի համար է մեղավոր, ինչի համար են անել։ Այդ ծառայական քննությունը չկա։ Ծառայական քննությունը իհարկե կարգապահական քաղաքագիրքը թույլ է տալիս որպես կարգապահական դուրս պաշտոնից ազատել, բայց դրան որպես կանոն նախորդում մի քանի դուժ են։ Իսկ Օնիկ Գասպարյանը մի 4-3 ամիս առաջ գեներալ գնդապետի զինվորական կոչում ստացել այս պարը։ Այսինքն իր պարտականությունները փայլուն է կատարել։ Իսկ չի կարա կոչում ստանալ, եթե ունենա կարգապահական դուժ։